ստուգացած իրավիճակ, որտեղ սոցիալական, քաղաքական հնչեղության հարցեր են առաջանում, դրանք բացահայտում են մեր համակարգի ողջ ծնանկությունը։ Եվ այս առումով մենք ականատեսնենք, որ ունենք ըստ էության փլուզվող տնտեսություն, դեֆոլտային տնտեսություն։ Բայց իշխանությունները բնականաբար կարիք ունեն ֆինանսական միջոցների։ Այդ ֆինանսական միջոցների համար իշխանությունը երկու աղբյուր ունեն այսօր, ուրիշ աղբյուր չի տեսնում, որտեղ արտադրություն չկա, տնտեսության միջ զարգացման ճյուղերը գրեթե փակուղային վիճակում են, տեղապտույտի մեջ ենք։ Այդ երկու աղբյուրներն էլ շատ ակնհայտ պարզ են, դրա համար մեծ խելք ու ջանք չի պահանջվում։ Մեկն է, որ ժողովրդից կորզեն, ինչ հնարավոր է, ինչ մնացել է, և մյուսը դրսից պարտքեր բերեն, վերցնեն։ Մեկի արդյունքում մեր արտաքին պարտքը 4 անգամ գրեթե մեծացել է այս կառավարման օրերի հետ կապված։ Մյուսի արդյունքում մեր աղքատությունը 70-80% է հասել իրական թվերը, ոչ թե այն, ինչ որ ներկայացնում են որպես փաստաթուղթ, փաստացի առկա իրենց ցուցանիշները։ Եվ ուրեմն ինչ վիճակ ունենք։ Մենք ունենք էներգետիկ համակարգ, որը պետք է հիմքը հանդիսանար տնտեսության համար, դառնալ նրա շարժիչ ուժը։ Ըստ էության ականատեսենք, որ այդ համակարգն էլ գնալով իր հետ դերը կորցնում է։ Հայաստան ուներ այդ ամբողջ ռեսուրսը, եւ այստեղ ճիշտ են ասում, մենք արտահանող ենք եղել էներգիայի, միակ այսպես ապրանքը, որը ստաբիլ Հայաստանը կարողացել է արտահանել, դա էներգիան է եղել, եւ հիմա սա էլ է հարվածի տակ։ Եվ սրանից բխելու են շատ ավելի ծանր հետևանքներ տնտեսության համար։ Եվ ուրեմն մենք իսկապես լուրջ հարց ունենք տնտեսությունը փրկելու։ Երկրորդ կարևոր հանգամանքը իրավական և քաղաքական այն համակարգի մեջ է պարունակում, որը նորից ի հայտ եկավ այս հանրային ծառայության գործունեության արդյունքում։ Այդ հանրային ծառայությունները կարգավորող մարմինը ըստ էության իր դերի մեջ չի։ Իր դերի մեջ չի, նա չի կատարում օրենքով և սահմանադրությամբ նախատեսված բոլոր այն քայլերը և գործառույթները, որի համար կոչված պիտի լինեն համապատասխան կառույցները։ 31-1 հոդվածը սպառողների շահերի մասին հստակ ասում է ինչ է պետք անել, 33-1 հոդվածը հստակ ասում է մենաշնորային դիրք ունենալու պարագայում ինչպես պետք է գործեն և այդ մենաշնորներ ինչպես պետք է սահմանվեն։ Օրենքը ինքը շատ հստակ սահմանում է, որ նպատակը պետք է լինի այդ ծառայության սպառողների և տնտեսվարող սուբյեկտների շահերի միջև հավասարակշռություն ապահովելը։ Բայց մենք մինչև հիմա այդպիսի գործառույթ չենք տեսել, մենք տեսել ենք ճիշտ հակառակը։ Միշտ սպառողների շահը ստորադասվել է տնտեսվարող սուբյեկտների շահերին և մանավանդ մենաշնորային դիրք ունեցող տնտեսվարող սուբյեկտների շահերին։ Եվ բնականաբար ուրեմն մենք գործ ունենք շատ լուրջ բացի հետ կարգավորման գործընթացի մեջ։ Եվ մեր կարծիքով այստեղ նաև հիմք կա սահմանական դատարան դիմելու, կապված այս օրենքի թերությունները վերհանելու և դրանք վերացնելու ուղղությամբ։ Օրենքը պետք է շատ հստակ սահմանի, որ պետք է գերակա համարվի հասարակության շահը, ինչպես դա սահմանում է սահմանադրությունը։ Այդ գերակայությունը օրենքով սահմանված չի լիարժեքորեն, և այդ դերակատարությունը չի իրականացնում այս հանձնաժողովը, որի համար նա կոչված է։ Երբ որ պետք է լինում մարդկանց տները քանդեն, ինչ-որ կառույցներ այդտեղ սարքեն, այդ գերակաշահը աշխատում է հասարակության։ Բայց երբ որ պետք է իսկապես հասարակության գերակաշահը գործի բոլոր այս հիմնարար պրոցեսների մեջ, այդ ժամանակ բացարձակապես անտեսվում է այդ շահը և այդ մարմինը, որը կոչված է դա ապահովելու համար, դրան համապատասխան գործառույթներ չի իրականացնում։ Եվ ուրեմն մենք խնդիր ունենք իմ կարծիքով նաև այս հարցը ամբողջությամբ ուսումնասիրելու, և բացի դրանից, որպեսզի նաև օրենքները և սահմանությունը չմնան թղթի վրա, ինչպես իմ գործընկերներն ասացին, մեր փաստարկներն այնքան համոզիչ էին, որ ճիշտ այն էր, որ հետաձգվեր այդ քվեարկությունը։ Ինչի՞ չհետաձգվեց, որովհետև պատվեր կա վերևից, նա կատարում է այդ հանձնաժողովը։ Այդ հանձնաժողովը այդ պատվերից դուրս կգա և կդառնա անկախ մարմին, եթե իսկապես այդ անկախությունը ապահովվի։ Դրա համար է մեր օրինակ պահանջներից մեկը, որ դա պիտի տրվի ընդդիմությանը։
դա պետք է տրվի ինդիմությանը, ով էլ լինի ինդիմությունը, նա առաջարկի, ունենա իսկապես այդ երաշխավորված մի մարդ անձնավորություն, որը հասարակական շահով կառաջնորդի եւ կախված չի լինի իշխանություններից, տվյալ ղեկավարությունից իշխանության։ Եվ իսկապես կարողանա պաշտպանել եւ հակադրվել, ինչու ոչ, կենտրոնական իշխանություններին, որտեղ օրենքով սահմանության դա իր լիազորություններն է։ Նույնը եղավ Վերասկիչ պալատի ժամանակ, նույն խնդիրներ ունեցանք, բաներ ասվեց, բայց հետո նորից գնաց այնտեղ հանդիպեց նախագահի հետ եւ ամբողջությամբ փոխված հետ եկավ Վերասկիչ պալատի նախագահը, նույնն էլ այս դեպքն է։ Այսինքն մենք իսկապես խնդիր ունենք քաղաքական համակարգը լրջորեն առողջացնելու, մեր իշխանական համակարգը փոխելու։ Հակառակ պարագայում մենք անընդհատ ականատես ենք լինելու հասարակական շահի կոպտագույն ոտնահարումների։ Սա է իրականությունը։